2012 թվականն է խորհրդարանական ընտրությունների ընթացքում ըստ լրագրողական հետաքննությունների եւ մամուլում բազմաթիվ հրապարակումների ենթադրելի է որ Վանաձոր քաղաքը ընդգրկող թիվ 30 ընտրատարածքում տեղի է ունեցել քաղաքական պատվերով իրականացված պետական մասշտաբի հանցագործություն, որը շարունակվում է առ այսօր։ Ուրեմն շատ կարճ ներկայացնեմ, թե ինչ ա եղել 2012 թվականին։ Ուրեմն ի թիվս այլոց թիվ 30 ընտրատարածքում պատգամավորության թեկնածու է առաջադրվել նաև Էդմոն Մարուկյանը, որը թիվ 30 ընտրատարածքային հանձնաժողով է ներկայացրել ի թիվս այլ փաստաթղթերի նաև տեղեկանք առ այն, որ նա վերջին 5 տարում հանդիսացել է Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ունեցել է ընտրության իրավունք և մշտապես բնակվել է Հայաստանի Հանրապետությունում։ Ուրեմն տեղեկանքը նա ստացել է Վանաձորի ոստիկանության անձնագրային բաժանմունքից, ստորագրել էր տեղեկանքը բաժանմունքի պետ քաղաքացիական հատուկ ծառայության երկրորդ դասի խորհրդական Միսկարյան Վաչիկը։ Դրանից հետո Էդմոն Մարուկյանը հանրությանն է ներկայացրել իր կենսագրությունը, որտեղ հենց ինքը նշել է մի հանգամանք, որ 2009-2010 թվականներից, այսինքն 2012 թվականներից 5 տարի դեռ չլրացած, նա սովորել է Մինեսոտայի համալսարանում մարդու իրավունքների կենտրոնում։ Այսինքն հենց նա պատգամավորության թեկնածուն ի սկզբանե հայտարարեց, որ նա վերջին 5 տարում չի բնակվել Հայաստանի Հանրապետությունում։ Էդմոն Մարուկյանը առնվազն 1 տարի 17 օր մշտապես չի բնակվել Հայաստանի Հանրապետությունում։ Հրապարակումներում փաստացի առկա էին հանցագործության մասին հաղորդումները, որոնք անուշադրության մատնվեցին Հայաստանի իրավապահ մարմինների կողմից։ Ու ստացվում է այդպես, որ հիմա, մինչև հիմա ազգային ժողովի նիստերին մասնակցում է մի անձ պատգամավոր, որի լեգիտիմությունը մեղմ ասած կասկածի տակ է։ Ավելին, լեգիտիմության խնդիր ունի նաև այն բոլոր իրավական ակտերը, որոնք ընդունվել են այսքան ժամանակ ազգային ժողովի կողմից, քանի որ այդ մարդը քվեարկել է տարբեր օրինագծերի, ինչպես նաև իրավական ակտերի օգտին դեմ կամ ձեռնպա։ Ուրեմն ի պատասխան ինֆորմացիայի ազատության կենտրոնի ղեկավար Շուշան Դոյդոյանի հարցմանը Հայաստանում ԱՄՆ դեսպանությունը տվել է հետևյալ պատասխանը։ Ձեր հարցմանի պատասխան հայտնում ենք, որ Էդմոն Մարուկյանը մասնակցել է Հուբերտ Համֆրի անվան գիտահետազոտական կրթաթոշակների ծրագրին 2009-2010 թվականին։ Հուբերտ Համֆրիի ծրագիրը 10 ամիս տևողությամբ մասնագիտական կատարելագործման ծրագիր է ԱՄՆ քաղաքացի չհանդիսացող անձանց համար, որի շրջանակում մասնակիցները հնարավորություն են ստանում ուսանել և մասնագիտական փորձառություն ձեռք բերել ԱՄՆ-ում, առանց գիտական կոչում ստանալու։ Կրթաթոշակային ծրագրի մասին լրացուցիչ տեղեկություններ ստանալու համար կարող եք այցելել ծրագրի կայքը։ Փաստորեն սրանով Հայաստանում ԱՄՆ դեսպանությունը փաստում է, որ 2009-2010 թվականին Էդմոն Մարուկյանը իրոք եղել է ԱՄՆ և ուսանել է Մինեսոտայի համալսարանում, հիմքով են ոստիկանության կողմից տրվել Էդմոն Մարուկյանին տրվել տեղեկանք վերջին 5 տարում Հայաստանի Հանրապետությունում մշտապես բնակվելու մասին, իսկ կենտրոնական ընտրական հանձնաժողովին և ընտրատարածքային Վանաձորի 30 ընտրատարածքային հանձնաժողովին, թե ինչ հիմքով են պատգամավորության թեկնածու գրանցել Էդմոն Մարուկյանին։ Մենք մամուլի ասուլիսից անմիջապես հետո պատրաստվում ենք դիմել նաև Հայաստանի Հանրապետության դատախազություն պարզելու համար, թե շուրջ 4 տարի անընդմեջ հրապարակումներից հետո ինչի չի հարուցվել քրեական գործ այս հարցով։ Սա է
բացի դա քաղաքացու իրավունքների պաշտպան հասարակական կազմակերպությունը առաջարկում է ստեղծել ազգային ժողովի ժամանակավոր հանձնաժողով, որը կզբաղվի այս խնդրի ուսումնասիրությամբ։ Այդպիսի առաջարկ ևս եղել է ժամանակին, տպագրվել է մամուլում։ Այս հարցը պարբերաբար ոչ թե 2012 թվականից տենց օր չի եղել, ամիս չի եղել, որ այս հարցը չշոշափվի։ Մոտս ես հատուկ եմ բերել լրատվամիջոցները, որոնք 2012 թիվ, 13 թիվ, 14 թիվ, 15 թիվ, 16 թիվ, այսինքն այս հարցը միշտ եղել է օրակարգում։